Զոհա, երբ որ փառաբանության ծառայությունը շուտ գալիս է, շաբաթվա մեջ երկու անգամ հավաքվում են, փորձեր են անում, որ կարողանանք մենք վայելենք, կարողանանք մենք Տիրոջը երկրպագենք։ Զոհա, սիրելիս, զոհա մանկական ծառայությունը, որ ամիսներ շարունակ կարան քարոզ չլսեն, բայց մեր երեխեքին Աստծո խոսք սովորեցնեն։ Զոհա, սիրելիս, զոհերը խոսում են։ Զոհա, երբ որ դու ասում ես, ես վազելով կգնամ Աստծո տուն, որ հանկարծ չուշանամ։ Գիտես, քանի անգամ եմ կարդացել գրուպայում, որ գնում են, եղբայրները գրում են. «Я бегу, ես վազում եմ, գալիս եմ, հեսա հասնում եմ»։ Նայում եմ, ուրախանում եմ, ասում, սա զոհ է, սա զոհ է։ Գիտես, մենք կարանք տեսնենք, ես չգիտեմ, տեսել եք թե չէ, խելոք այնտեղ կանգնած է, Ալբերտը շատ հաճախ Կարինեն գործ անում, փող է աշխատում, Ալբերտը երեխուն կվեկալի, կդնի ավտոյի կողքը, կգա, որ չորեքշաբթի օրվա աղոթքին մասնակցի։ Այն մեկը գործը շուտ կփակի, կգա, որ աղոթքին մասնակցի, Աստծո տունը լինի։ Գիտես, կարամ ամեն մի ծառայողի համար ասեմ։ Կարամ Ալայի համար ասեմ, որ կարա խանութը, խանութը չէ, իր աշխատանքի տեղը, կարա փակի, հասնի ինչ-որ մի հատ քուրիկի համար աղոթք անի, որովհետև պետք է, զանգել են, ասել են։